Ողջույն բոլորին։ Լուսինը անցնում է Խեցգետին նշան։ Հունվարի 22-ին ժամը 22:51 րոպեից մինչև հունվարի 25-ը ժամը առավոտյան 08:37 րոպե։ Երբ Լուսինը մտնում է Խեցգետին նշան, նա գտնվում է իր սեփական տանը և հոգ է տանում մայրերի, հղիների և նորածինների մասին։ Նա պաշտպանում է ավանդույթները՝ տունը, ընտանիքը և ջուրը։ Այս քանի օրերին ավելի ուշադիր եղեք տան կանանց հետ կապված։ Իրենց կողքին եղեք, մեծ արեք։ Կարող են մարդիկ լինել ավելի քմահաճ, դյուրագրգիր, փորձեն վիրավորել։ Կարող են մարդիկ իրենց դնել զոհի տեղ։ Այդ ընթացքում շատերը կմտածեն ընտանիք կազմելու մասին։ Այս շրջանը հաջող է մանկավարժների համար, բոլորի համար, ովքեր ունեն մայրական հոգատարության ուժեղ բնազդ։ Բարենպաստ է նաև այն մարդկանց համար, ովքեր աշխատում են երեխաների, կանանց, սննդի, տան, հեղուկների և հատկապես կաթի հետ։ Կարող եք անշարժ գույքի լավ գործարքներ կնքել, բայց դա երբեք չանեք վախի կամ կասկածներից ելնելով, կամ նաև դրդված։ Այս շրջանը բարենպաստ է մայրության և նորածինների հետ կապված գնումների համար։ Կարող եք նաև որևէ իրեր գնել տան համար։ Կարող եք նաև այսօր ավելի հեշտությամբ գումար խնայել, կան այլ օրերին։ Այս օրերին եղեք ավելի քնքուշ, հոգատար, ձեր սիրելիների նկատմամբ։ Ցույց տվեք, որ վստահում եք իրենց, որ միասին եք։ Հարաբերություններում ամեն կոպիտ խոսք, վերաբերմունք կարող է ամեն ինչ ոչնչացնել։ Երեխաներին վերաբերվեք ավելի քնքուշ։ Այնպես արեք, որ իրենք իրենց շատ ապահով զգան։ Եվ իհարկե պետք է զգան, թե ինչպիսին է դրական ընտանիքը լինում։ Բավարար ուշադրության չարժանանալու դեպքում հնարավոր են հիստերիա և քմահաճույքներ։ Երբ Լուսինը գտնվում է Խեցգետին նշանում, ապա հրաժարվեք սանրվածքներ անելուց։ Այդեղ ջուրները այս օրերին չպետք է սանրվածքներ անեն, քանի որ ընդհանրապես չի պահպանի ձևը և կսկսվեն խճճվել։ Կարող եք նաև մազերը հարդարել գարեջրի օգնությամբ, առավելևս, եթե ցանկանում եք նրանց գանգրացնել։ Բարենպաստ շրջան է դեմքի պլաստիկ վիրահատությունների համար։ Այս օրերին կարող եք նաև մանուալ թերապիայի սեանս անել և այցելել ատամնաբուժի մոտ։ Պարանոցի հատվածում որևէ պրոցեդուրա լավ արդյունք չի տա։ Արգելվում է կաթնագեղձերի կոսմետիկ վիրահատությունը։ Դեմքի պլաստիկ վիրահատության համար այս շրջան ընդհանուր առմամբ բարենպաստ է։ Կարող եք դաջվածք անել և նաև հեռացնել դաջվածքները, ականջները ծակել, ջրի ընդհացակարգեր կատարել և դեմքը խորը մաքրում անել։ Խոյերը պետք է որքան հնարավոր է պահպանեն իրենց աչքերը լույսից, կարող եք կոմպրեսներ դնել կոպերի համար։ Իսկ խոյ կանանց չի թույլատրվում կոպերին դեկորատիվ կոսմետիկա կսել։ Գշերկները, որոնք սիրում են յուրահատուկ դիմահարդարում, կարող եք այս օրերին որևէ նորություններ փորձել։ Դիմակներ կարող եք անել մածունով, կեֆիրով, թարմ վարունգից, դդումից և բանանից պատրաստված մրգահյութերով։ Կաթնային շիճուկը կարող է սպիտակեցնել պեպենները կամ թեթևացնել արևայրուկները, եկվորյակների, գշերկների և ջրհոսների մոտ։ Խնդրում եմ ուշադրություն դարձրեք, թե որ կենդանակերպի նշաններին ինչ պրոցեդուրա է հարկավոր։ Հարկեղած դեպքում ետ տվեք և կրկին լսեք։ Սխալների դեպքում կարող եք ձեզ վնասել։ Առողջության ուշադրություն դարձրեք։ Որովայնի, ստամոքսի, լորձաթաղանթի, ձվարանների, արգանդի, հեշտոցի, կաթնագեղձերի, որովայնի խորոչի, ավշային համակարգի և կրծոսկրի հետ կապված բոլոր պրոցեդուրաները և վիրահատությունները չեն թույլատրվում։ Եվ նաև այս օրգանները ավելի թույլ են, ավելի զգայուն են և ուշադրության կարիք ունեն։ Աճող լուսնի ժամանակ վիրահատություններ չի կարելի, առավելևս այս օրգաններում։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օրեր։